FPV դրոնների անվճար դասընթացներ Երևանում։ Ծրագիրն իրականացրել է Ardrone համայնքը Յուքոմի աջակցությամբ։ Ինչքան կզարգանա մեր երեխաների ու պատանիների մտածելակերպը, ինչքան իրենք տեխնոլոգիական հմտություններ ձեռք կբերեն, ինչքան ես վստահ եմ ու ավելի քան վստահ եմ, որ դա կծառայի մեր երկրի ապագայի զարգացման համար տեխնոլոգիական տեսանկյունից։ Մասնակիցներն ուսումնասիրել են դրոնների բաղադրիչները, մինի-վուպ դրոններով իրագործել թռիչքներ փակ տարածքներում։ Նաև մեծ դրոնների թռիչքների ցուցադրություն է եղել, ինչպես նաև վիրտուալ մրցույթ։ Ես Facebook-ից իմացել էի, որ անվճար դասընթացներ է կազմակերպում Arm Drone Community-ն և որոշեցի ինչու ոչ, ինչու չփորձեմ։ Դրոնների պուլտն է, այս սիմուլյատոր է, որտեղ որ մենք պարապում ենք, հմտություններ ենք ձեռք բերում մինիմալ։ Մասնակիցները տեսական և գործնական գիտելիքներ են ստացել ԱԹՍ մեխանիկական կառուցվածքի, ծրագրային և թռիչքային պարամետրերի կարգավորման, անվտանգության կանոնների պահպանման մասին։ Այստեղ ես մոդելավորել եմ ELRS-ի և VTX-ի անտենաների mount, որը այսենց բան է ստացվելու։ Ardrone համայնքում Յուքոմի գլխավոր տնօրենին ներկայացրել են իրենց հաջորդ ծրագրերը։ Երիկյանը խոստացել է շարունակել աջակցությունը։ Այս երեխաները, ովքեր այստեղ են, ամեն մեկը ինչ-որ մի գիտելիք ստացել է, դա Յուքոմի աջակցության շնորհիվ է, ու մենք պատրաստ ենք անել ավելին հնարավորության դեպքում ու ցույց տալ, որ երեխաների և ընդհանուր Հայաստանի պատանիների պոտենցիալը բավական մեծ է, ուղղակի նրանց պետք է մի փոքր ավելի շատ ուշադրություն և հնարավորություն տալ ու ամեն ինչ կստացվի։ Արդեն երրորդ տարին է Յուքոմի աջակցությամբ իրականացվող դասընթացների շնորհիվ տասնյակ պատանիներ հնարավորություն են ստանում գիտելիքներ ձեռք բերել ԱԹՍ-ների մասին, զարգացնել իրենց տեխնոլոգիական միտքը և հմտությունները։ Զարուհի Սահակյան, Գագիկ Տեր-Ղազարյան, Հայլուր։